Ոստիկանության Գորիսի բաժնի ծառայողների տարած բացատրական աշխատանքի արդյունքում հոկտեմբերի 11-ին ստորաբաժանում է եկել Սյունիքի մարզի Շինուհայր գյուղի բնակիչ 24-ամյա մի երիտասարդ ու կամավոր հանձնել ինքնաշենատրճանակ տարբեր տրամաչափի 650-ից ավելի փամփուշտ և ինքնաձիգի պահունակ։ Նրա հայտնածով զենք-զինամթերքը գտել է կիսաքանդ շինությունում։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, ապօրինի զենք-զինամթերքը կամավոր հանձնած երիտասարդն էլ բաց է թողնվել։